Bak, değişik diliyor tüs kudayın. Tenç ve zivornere. Bayrak hakik. Aykinere uşarsan nere gımaklayın. Gişa mimar gişa, vavetcan. En or nakarar uçunnel kazmak etmedir. Güzey vurmayın kalmasın aksayın. Vavetcan. Mezi ho ester iş çıtane. En doğan tımnuç motik zor ama sen uç zivor kutane. Ամեն կար ոստեղի այքիները գմակնան։ Ավետ ճան, եթե դու շատ ես ուզում, ես կարեմ Սարուխանյանին ասեմ, կեզ ուղարկիմ մակրություն անելու։ Ոկե, ես է, ես համացայնը։ Հաշ չկա, բայց մենակ դու ես գնալու։ Քոտոնը շինվի, ուզում ես մակրություն անես, մի հատ ավել վեկալ ու սենց սաղ վաշտի տարածքը մակրի, ով է կեզ բան ասում։ Հակոբյան արդեն հերկնցուցիր։ Չէ սկաբես, եթե գտնաս սսե։ Հաշչկա, ես է, որ Ամերիկա է, ամեն շապատ բոլորս են մակրությամբ սպաղվի էին։ Ամերիկայի համար էր եմ, այլ երկիս համար չնեմ։ Հայրենասերիս տեսեք, ես չես խոսք եմ տալիս, ամեն շապատ կամ ամեն օր կգնաս միացես թաղամաս կավլես։ Հելո ճան, հեսա անստում ենք հաջորդ պուլին ապեր, պտի դիման ես։ Միտո կագո, կարող է էլնի միատ եմ պերնիտ բոքսը։ Հելո ճան, եսի ձևն ասենց, էլ եսի պուլեր ապեր, ես պուլերը որ չանեմ ապեր, չի լինի։ Դե կամաց էտ պուշնանց։ John, let's go solve it on him. You look good in them jeans. Հելու ճան, դե ձևն ասենց էլ ապեր, եսի որ անեն պրծնեմ, նենց կհանգստանաս, մի անգամից կանջտվես կքնես ապեր։ Ինչ ենեմ, այդ տղա, կենի մոր Մուրադյանն է կա, կնաս պրնծնե, վազծնե, հա։ Չէ, Հելու ճան։ Կագո, դու կարող եմ մեջքս մաշծնես այդ տղա։ Կագո, բայց իշկան մուր ունիս քանես չէ մեշկից ստո ցավծնելով։ Բայց Մելո ջան, ես եթե երեք կարանայ, քո տեղը ժիմ կանեի ապեր։ Ծա կագո, բայց դու շատ շոպլիկ կանա դու սեղախ, գիտես։ Ջնաս լավ է շոպլիկ եղնիս քանեն խաշագի պես տապուկ։ Դե շատ տապուկ է, չէ։ Տապուկ ասիր ու պրծար, կրես գյադայ ապեր։ Կագո, խաշագը մասաժեն էլ գիտե։ Չէ հա։ Սա բդի իշ գիտե, շատ պարադի կյադա տուսեգավ գիտես։ Հելո ճան, հիմա աստում ենք հաջորդ պուլին ապեր։ Անցի։ Ձով, բայ սայլուկ ձել ես այդ տղա։ Հելո ճան, եսի ձևն ասեց, ապ եսենց որ չարեցի են սաղ պրավալիա գնալու արածները։ Սոլը կեղդոտ ոտներով պրավալեղի մեշկիցս կրակածիլ կյադա։ Մի էդա։ Ես իշվատ եմ առաս Սաղջանիս ճարդվում ասաննա, ես թևերս չեմ կարում բարձասնեմ, առա այն մերնում եմ։ Շատ իզուր, ես որ մեր վաշտը գնումը կրոս վազելու։ 5 կիլոմետր։ Հա։ Ապե ես չեմ կարա, ես հիվանդ եմ, աղբերես, ես լավ չեմ, ես թոքաբորբ եմ, հելնայ տաքություն ունեմ, առա վարվում եմ։ Վարոս, ես հերթապա եմ, մինասը հերթապա, ով ա գնալու վաշտետ վազելու։ Ասեմ, նայ, դու հերթապաններով կգնաք, սենց ձեր համար կվազեք, ես էլ ձեր տեղը սենց մի կերպ մեռնելով կհերթապա եմ էլ։ Հա, հեղա։ Ապե ես գնում եմ Բուշկետ։ Հարոս, գնալու ես Բուշկետ, Գասպարենը գա հետ հանում։
Արա ո՞նց հանի այեղբերը։ Ես հիվանդ եմ, վատ եմ արա, եւ ո՞նց կհանի արա, չեմ կարում, ընկեր, ես թոքաբորբ եմ, աղբեր։ Ջոգում ես, չեմ հասկանում, դուք ուզում եք ինձ այփան, եկարա։